Կարեն Սարգսի Կարապետյան Ծնվել է 1961 թվականի մարտի 2-ին Լոռու մարզի Ղարաքիլիսա, Լեռնհովիտ գյուղում։ Գերազանցությամբ ավարտել է Լեռնհովիտ գյուղի միջնակարգ դպրոցը։ 1982 թվականին ավարտել է Երևանի Կարլ Մարքսի անվան Պոլիտեխնիկական ինստիտուտի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետը։ Իսկ 1989 թվականին գերազանցությամբ Դոնի Ռոստովի բարձրագույն քաղաքական դպրոցը, ճարտարագետ, քաղաքագետ, տնտեսագետ։ 1982-ից 83 թվականներին Կալինինոյի շրջանի Լեռնհովիտ գյուղի դպրոցում աշխատել է ուսուցիչ։ 1983-ից 85 թվականներին եղել է ՀԽՍՀ հակակարգտային ռազմականացված ծառայության Կալինինոյի ջոկատի ճարտարագետ, ավագ ճարտարագետ։ 1985-ից 87 թվականներին ՀԼԿԵՄ Կալինինոյի շրջկոմի գյուղբաժնի վարիչ, ապա շրջկոմի քարտուղար։ 1988-ից 89 թվականներին ՀԿԿ Կալինինոյի շրջկոմի հրահանգիչ։ 1990-ից 93 թվականներին եղել է ՍԻԿ առևտրաարտադրական ձեռնարկության Դոնի Ռոստով գլխավոր տնօրեն։ 1993-ից 99 թվականներին Տաշիրի արծնապատ ամանեղենի գործարանի տնօրեն։ 1995-ից 99 թվականներին Ազգային ժողովի պատգամավոր, թիվ 139 ընտրատարածք, Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, բարեփոխումներ պատգամավորական խմբի անդամ, անկուսակցական։ 1999-ից 2003 թվականներին Ազգային ժողովի պատգամավոր, թիվ 50 ընտրատարածք, Ազգային ժողովի ֆինանսավարկային բյուջետային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, կայունություն պատգամավորական խմբի քարտուղար։ 2000-ից 2003 թվականներին ժողովրդական պատգամավոր, պատգամավորական խմբի ղեկավար, անկուսակցական։ 2003-ից 2007 թվականներին Ազգային ժողովի պատգամավոր, թիվ 39 ընտրատարածք, Ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ժողովրդական պատգամավոր, պատգամավորական խմբի ղեկավար, անկուսակցական։ 2007 թվականի մայիսից 2008-ի սեպտեմբեր Ազգային ժողովի պատգամավոր, համամասնական ընտրակարգ, ՀՀԿ, Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ՀՀԿ խմբակցության ղեկավար, 2008-ից 2011 թվականներին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար, 2012 թվականին Ազգային ժողովի պատգամավոր ընտրվել թիվ 32 ընտրատարածքից, Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է, ՀՀԿ գործատիր մարմնի և խորհրդի անդամ է, 2006 թվականին պարգևատրվել է հայրենիքի մատուցված ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով, ամուսնացած է, ունի 3 զավակ, 5 թոռ։